Պատերազմից ավանդույթ դարձած երկու արմավիր մանկապատանեկան երգի փառատոնը արդեն 4-րդ տարին է ինչ դրական լիցքեր է հաղորդում արմավիրի մարզի մշակութային հասարակությանը հայտնաբերելով պատանի երգի երգչուհիներին ոգևորում եւ նպաստում նրանց կայացմանը Ողջույն բարեկամներ, այսօր երկու արմավիր 2015 Արմավիրի մարզպետ Աշոտ Ղահրամանյան է։ Արմավիրի մարզպետ Աշոտ Ղահրամանյան է։ Արմավիրի մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Տիգին Գարեն Սայանյանը։ Արմավիրի փող մարզպետ Տիգին Լարիսա Մուրադյանը։ Բարեկամներ մեր փառատոնի բոլոր հյուրերին։ Շնորհակալություն հայտնենք մրցույթի մասնակիցներին, նրանց ծնողներին, ուսուցիչներին և իհարկե դպրոցների տնօրեններին։ Եվ այդ տոնը մեզ պարգևել է Արմավիրի մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչությունը։ Ավելի բարձր ծափարենք։ Ինչպես նաև Արմավիրի մշակույթ, սպորտ և երիտասարդություն հիմնադրամը և արդեն 4-րդ տարին է ինչ կազմակերպվում է այս երկարշավը, որին մասնակցում են Արմավիրի մարզի հանրակրթական դպրոցների աշակերտները։ Այս տարի ևս փառատոնի մասնակցող 100-ից ավելի մանուկներ և պատանիներ հանդես եկան 3 տարիքային խմբերում և 4 ժանրերում, որի արդյունքում մեր հարգարժան ժյուրին ընտրեց մրցանակային 3 տեղերը զբաղեցնող մասնակիցներին։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, զինվենք համբերությամբ, կտրվենք առօրյա հոգսերից և վայելենք այն հրաշալի պահերը, որ մեզ կպարգևեն փառատոնում հաղթող ճանաչված մեր շնորհաշատ մասնակիցները։ Իսկ այժմ, սիրելի բարեկամներ, ինչպես ասում են, վարակույրը բացվում է, հեքիաթը սկսվում է։ Այո, այո, իսկապես հեքիաթ է, ինչպես մանկության տարիներին։ Այժմ բոլորով միասին կգնանք դեպի մանկություն Նորակերտի միջնակարգ դպրոցի աշակերտուհի Մանե Սելիմյանի ուղեկցությամբ, Նորակերտի միջնակարգ դպրոց Մանե Սելիմյան, բույ-բույ մկնիկը, բարձր ծափերով դիմավորում ենք։
Հավել Սելիմյան, բրավո! Բրավո Մարե, շարունակվում է երգող արմավիր մանկապատանեկան երգի փառատոնը։ Եվ դիմավորում ենք մեր հաջորդ մասնակցին, իսկ մեր հաջորդ մասնակիցն է արմավիրի համար 8 հիմնական դպրոցի աշակերտ Մկրտիչ Մուրադյանը, այգեպան։ Ինչպես նաև արմավիրի մշակույթ սպորտ երիտասարդություն հիմնադրամին։ Իսկ այժմ Սուսիջան կարող ես հայտարարել մեր հաջորդ մասնակցին։ Մեծ սիրով, և այսպես դիմավոր ենք Բաղաշապատի համար 7 հիմնական դպրոցի աշակերտուհի Արփինե Բաղրամյան, հալելույա։ Արփինե Բաղրամյան, հալելույա։ Don't mind a fool, and I'll meet you.
Ինչն է աշխարհում ամենաթանկը, որ չպետք է զուրվանեք, կարող ես ինձ ասել։ Դե շատ բաներ կան, ով։ Օրինակ։ Օրինակ մեր կյանքի օրերը, ամիսները, տարիները։ Ճիշտ է։ Եվ այս ամենը մեկ բառով կոչվում է ժամանակ, որի մասին կներկայացնի մեզ Արադաշենի միջնակարգ դպրոցի աշակերտուհի Մարինե Ղազարյանը։